Բարև ձեզ, սա է IDTV հարցազրույցն է, ես հիմա հեռավար կարգով զրուցելու եմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահրամ Աթանեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աթանեսյան։ Բարև ձեզ։ Նախ կուզենամ իմանալ, թե ընդհանուր ինչ իրավիճակ է Ստեփանակերտում եւ Արցախի մեծ մնացած տարածքներում։ Նկատի ունեմ պատերազմի ժամանակ հեռացածների վերադարձ, սոցիալական վիճակ, սոցիալական խնդիրների լուծման ընթացք, խաղաղապահների հետ համակեցություն եւ այլն եւ այսպես շարունակ։ Ընդհանուր ինչ վիճակ եւ ինչ պատկեր է։ Ընդհանուր պատերազմական իրավիճակ է։ Բնակչության վերադարձ հիմնականում կարելի է ասել ավարտված է։ Ստեփանակերտը վերադարձել է իր նախկին տեսքին, խանութները աշխատում են, բանկերը աշխատում են, տրանսպորտը աշխատում է, նույնիսկ լինում են խցանումներ, քաղաքը ընդհանուր տեսքով ռմբակոծություններից, հրետակոծություններից այնքան էլ էականորեն չի տուժել մանավանդ կենտրոնական հատվածները, իսկ ինչ որ եղել արդեն արագորեն վերականգնվել են։ Այլ բան է, որ հանրապետությունում կան քաղաքներ, համայնքներ, որ պատերազմից ավելի շատ են տուժել, օրինակ Մարտունի քաղաքը, Մարտակերտ քաղաքը, Ճարտար համայնքը, որ խոշոր համայնք է, այդ համայնքներում, այդ բնակավայրերում այսօր իրականացում են ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքներ, էլեկտրական հոսքագծերն են նորոգվում, ջրամատակարարման գծերն են վերանորոգվում, կապ, ինտերնետ եւ այլն, այսպիսի աշխատանքներ են կատարվում։ Հետևելով կառավարության պաշտոնական հաղորդագրություններին նախանշվում են շինարարական խոշորածավալ աշխատանքներ, ինչ ընթացք ունենա կամ որքանով դա կիրականանա, հուսանք որ այն ինչ որ ծրագրվում է իրականություն կդառնա։ Առհասարակ ասել թե ինչ տեղի չի ունեցել, սխալ կլինի, իհարկե մարդկանց բնակչության շրջանում կա անորոշության զգացողություն, որքանով ես եմ տեղյակ, խաղաղապահ կոնտինգենտի հետ բնակչության շփումներ չկան կամ քիչ են, այսինքն այն բնակավայրերը, որոնք շփման գծին անմիջապես մոտ են, գուցե խաղաղապահների հետ առօրյա ինչ-որ շփումներ ունենում, բայց ընդհանուր առմամբ խաղաղապահները կատարում են իրենց աշխատանքը, իսկ ընդհանուր իրավիճակի վերահսկողությունը իրականացնում են Արցախի Հանրապետության պատկան ծառայությունները, ներքին գործերի նախարարությունը, արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը եւ այլ պետական կառույցներ։ Շատ լավ, հասկանալի է, որ պատերազմից հետո Հայաստանն ու Արցախը ներդրումների համար չեն կարող բարենպաստ միջավայր համարվել։ Հայաստանում ներդրումների խնդիր կա, Արցախում առավել եւս։ Օրերս, եթե չեմ սխալվում, Արցախի նախագահի աշխատակազմի ղեկավարն էր հայտարարեց, որ նոյեմբերից մինչև այսօր խոշոր ֆինանսական ռեսուրս չի ներգրավել Արցախի բնակարանաշինության ոլորտում, հա, բնակարանաշինության ծրագրերում նորտիկ խոսում էիք շինարարության մասին, միշտեր Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում խոշոր նախագծեր են իրականացվում, ամենայն դեպս այսպես ներկայացվում է։ Դուք հարցի լուծման ինչ հնարավոր մեթոդներ եք տեսնում։ Խնդրի քաղաքական կարգավորման մասին է խոսքը։ Ոչ, պարզապես ֆինանսական միջոցներ ներգրավելու, ներդրումներ ներգրավելու։ Դե գիտեք, եթե անկեղծ լինենք, պետք է խոստովանենք, որ Արցախում երբեք էլ խոշոր կապիտալ ներդրումներ չեն իրականացվել։ Արցախի տնտեսությունը կառուցված է եղել, կառուցված է ներքին հնարավորությունների եւ Հայաստանից տրամադրվող անհատույց ֆինանսական միջոցների վրա։ Ինչ որ ծրագրեր Արցախում իրականացվել են, դրանք եղել են բարեգործական բնույթի, ասենք բարերարների միջոցով կառուցվել է Ստեփանակերտի բժշկական կենտրոն։ Դա տնտեսական ներդրում չի, խոշոր տնտեսական ներդրումներ իրականացվել են 1-2 բնակավայրում, հանքարդյունաբերություն եւ էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտ, հեկեր, որոնց մի մասը, մեծ մասը մնացել է
հակառակորդի վերահսկողության տարածքում ինչ ճակատագրի են արժանացել դրանք դժվար է ասել այսօր ըստ երևույթին լուրջ խնդիր է թե լեռնահանքային արտոնաբերությունը կշարունակի գործել թե աշխատել թե ոչ ասենք Կաշենի հանքավայրը կամ այլ հանքավայրեր շարունակեն իրենց գործունեությունը դրանք ձեռնարկություններ են որ մնացել են մեր վերահսկողության տարածքում բայց ըստ երևույթին չոր խոչընդոտներ այնուամենայնիվ կան ես մանրամասնություններին տեղյակ չեմ ինչ վերաբերում է նրան որ Ադրբեջանում խոշոր ռեաբիլիտացիոն ծրագրեր են մշակվում ըստ երևույթին դա ավելի շատ քաղաքական նպատակ է հետապնդում քան իրական է բայց իհարկե Ադրբեջանի հնարավորությունները այս առումով ավելի մեծ են որովհետև կա թուրքական ընկերությունները ներգրավելու հնարավորություն որոշ քննարկումներ ընթանում են նաև Իրան-Ադրբեջան հարթությունում այսինքն Արաքսամերձ տարածքների ենթակառուցվածքների վերականգնմանը փորձում է մասնակցել նաև Իրանը, այսինքն Ադրբեջանի հնարավորությունները այս առումով իհարկե անհամեմատ մեծ են։ Ըստ երևույթին խոսակցություններից պետք է անցնել գործնական հարթության եւ պետք է ստեղծվի Արցախի վերականգնման հիմնադրամ, խոշոր հիմնադրամ Սա արդեն հայ գործարարների, գործարար շրջանակների, Սփյուռքի, մանավանդ Ռուսաստանի հայերի միության Հասկանալի է։ Պարոն Աթանեսյան, Արցախի անվտանգությունն այսօր հիմնականում ռուս խաղաղապահներն են ապահովում, կարող ենք այդպես ասել։ Դուք ինչ տեղեկություններ ունեք Արցախի պաշտպանության բանակի վիճակի եւ ճակատագրի մասին։ Մեկ խոսում են, որ լուծարվելու է, հետո հերքում են այդ տեղեկությունները, հետո խոսակցություններ են տարածվում, որ Հայաստանի ջամկետային զինծառայողներին այլևս Արցախ չեն ուղարկելու։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ իրենք զբաղված են պայմանագրային հիմունքներով պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ ստեղծելու աշխատանքով։ Դուք ինչ տեղեկություններ եւ ինչ մեկնաբանություն ունեք։ Ես այնքան տեղեկություն ունեմ, որքան դուք, որովհետև ես զինվորական չեմ եւ զինվորականության գործին ընդհանրապես երբեք չեմ խառնվել այսօր չեմ խառնում, ես կարող եմ արձանագրել, որ այո, այս պահի դրությամբ Արցախի անվտանգությունը ապահովում են ռուս խաղաղապահները, ռուս խաղաղապահ կոնտինգենտը, ինչ ճակատագիր կունենա պաշտպանության բանակը, դժվար է ասել։ Կարող ենք արձանագրել, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բոլոր առաջարկություններում եղել է մի ընդգծում, որ Արցախը կունենա ազգային գվարդիա։ Ես հիմա չգիտեմ, մենք ձևավորում ենք ազգային գվարդիա, թե պայմանագրային հիմունքներով ինչ-որ այլ ռազմական կառույց է ստեղծում։ Գիտեմ, որ Արցախում իրականացում է զորակոչ, եւ Արցախի զորակոչիկները շարունակելու են իրենց ծառայությունը։ Լավ, իսկ ինչ կասեք Արցախում կադրային վերադասավորումների մասին։ Դրանք պայմանավորված են, ասենք այսպես, ազգային համաձայնություն կառավարություն ձևավորելու այդ մտադրությամբ, թե դիրքերի ամրապնդում է պարզապես։ Գիտեք, ինչ որ տարօրինակ դիսկուրս է մտել հայկական մեդիա տիրույթ, ինչ որ ազգային համաձայնության կառավարություն, չգիտեմ, նման խոսակցություններ Արցախը ունի սահմանադրությամբ պետության ղեկավարը հանրապետության նախագահն է, նա նաև գործադիր իշխանության ղեկավարն է, դուք գիտեք, որ 2015 թվականին Արցախում նոր սահմանադրություն ընդունվեց, լուծարվեց վարչապետի պաշտոնը եւ փաստորեն ամբողջ գործադիր իշխանությունը կառուցված է մեկ անձի շուրջ, նախագահի շուրջ, նախագահը այսօր լրիվ ծավալով իրականացնում է իր սահմանադրական լիազորությունները։ Լրիվ ծավալով է իրականացնում, որովհետև տեղեկություններ, այսպես շշուկներ, որ իշխանության մի մասը նախագահից փոխանցվեց անվտանգության խորհրդի քարտուղարին, խոսում էին երկիշխանության հնարավորության մասին։ Անվտանգության խորհրդի քարտուղարը սահմանադրությամբ ղեկավարում է մի կառույց, ներողություն, ոչ թե ղեկավարում է մի կառույց, սահմանադրությամբ անվտանգության խորհուրդը ղեկավարում է հանրապետության նախագահը։ Անվտանգության խորհուրդը խորհրդակցական մարմին է ըստ սահմանադրության
որը կոչված է անվտանգության եւ պաշտպանության հարցերում խորհրդատվություն ներկայացնել հանրապետության նախագահին եւ այստեղ երկիշխանության մասին խոսք լինել բացարձակապես չի կարող։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այս պահին համանadrությամբ նախատեսված բոլոր լիազորությունները իրականացնում է։ Լավ։ Անցնենք էլի հակամարտությանը, իրավիճակին, արդյոք Բաքուն, Անկարան եւ ինչու ոչ նաեւ Մոսկվան կարողացել են լեգիտիմացնել Արցախի դեմ այս պատերազմի արդյունքները։ Սա ինչու եմ ասում, որովհետեւ Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից հայտարարություններ են հնչում կապված հակամարտության վերջնական կարգավորման հետ, մասնավորապես Միացյալ Նահանգների պետդեպը օրերս հայտարարեց, որ սատարում է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո գործընթացին եւ հավատարիմ է կողմերին օգնելու հասնել հակամարտության վերջնական կարգավորմանը, հղում է արվում Հելսինկի եզրափակիչ ակտին, էլի ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման, տարածքային ամբողջականության, հավասար իրավունքների եւ ժողովուրդների ինքնորոշման սկզբունքների վրա։ Ես ավելի շուտ ուշադրություն կդարձնեի Հայաստանի Հանրապետության վարչապետի, Արցախի Հանրապետության նախագահի, Հայաստանի արտաքին գործերի նախարարի հայտարարություններին։ Այդ հայտարարությունները միանշանակորեն արձանագրում են, որ պատերազմը չի լուծել Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը պետք է վերջնական քաղաքական կարգավորում ստանա։ Վերջնական քաղաքական կարգավորման միակ միջազգային ճանաչված ֆորմատը, որտեղ պետք է բանակցությունները ընթանան, դա ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն է։ Ոչ ոք այդ համանախագահության ֆորմատը չի լուծարել եւ ընդ որում 3 տարածիորեն 3 ռուսական 10 լրատվական գործակալությանը տված հարցազրույցում Ռուսաստանի փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն վերահաստատել է Ռուսաստանի պատրաստակամությունը շարունակելու աշխատանքը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Ռուսաստանի դիրքորոշումը հետևյալն է, որ այս պահին այդ իրավիճակում Արցախի կարգավիճակի հարց չի կարող քննարկվել կամ նպատակահարմար չէ որ քննարկվի։ Դերևույթին դա բխում է իրողությունից, այսօրվա իրողություններից եւ այսօր իհարկե դժվար է կողմերին բերել բանակցային սեղանի շուրջ քննարկելու Լեռնային Ղարաբաղի ապագա միջազգայինորեն լեգիտիմ կարգավիճակը։ Կարծում եմ, որ իրավիճակի հետագա կայունացմանը զուգահեռ կվերագործարկվի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը եւ այստեղ արդեն հայկական դիվանագիտությունը ունի մեծ անելիքներ։ Գիտեք, եթե Ղարաբաղյան առաջին պատերազմը, 94 թվականի պատերազմը, որտեղ հաջողությունը հայկական կողմին էր, չի կանխորոշել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որպես անկախ պետության կամ Հայաստանի մասի, ապա այսօրվա պատերազմը չի կարող կանխորոշել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որպես ունիտար ադրբեջանական պետության մասի կամ Ադրբեջանի ենթակայության ինքնավարության։ Այս հարցը պետք է ստանա գլոբալ քաղաքական կարգավորում եւ հայկական դիվանագիտությունը պետք է լրացուցիչ դիվանագիտական ռեսուրսներ ներգրավի հասնելու համար խնդրի համապարփակ կարգավորման։ Դե, այդ ամեն ինչ հասկանալի է, բայց Բաքուն ըստ էության համարում է, որ Արցախի կարգավիճակի հարց չկա, չի եղել հայտարարության մեջ նման ձևակերպում եւ չի էլ լինելու առաջիկայում։ Ռուսաստանն էլ թե դուք մեջ բերեցիք Ռուդենկոյի խոսքը, ասում է թե կարգավիճակի հարց կա, բայց թե նաեւ գտնում է, որ հիմա դրա ժամանակը չէ, այլ դանդաղ, երբ որ դրա ժամանակը կա, նոր անդրադարձ կլինի։ Հետաքրքիր է ինչ են մտածում այս մասին Արցախում, կարգավիճակի հարցը կարևորվում է թե ոչ։ Ես Կուզենայի նախ Ադրբեջանի հայտարարությանը անդրադառնալ, որը վկայակոչում է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը, բայց եռակողմ հայտարարությունը նաև չի ասում, որ Լեռնային Ղարաբաղի հարցը փակված է կամ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է կամ Լեռնային Ղարաբաղի տարածքը ամբողջությամբ պետք է ընդգրկվի ունիտար Ադրբեջանի պետության կազմում։ Արցախում բնականաբար շարունակում է օրակարգային մնալ Լեռնային Ղարաբաղի հետագա կարգավիճակի հարցը։ Այսօր իհարկե նախորդ էպոխայի, նախորդ դարաշրջանի նախապատերազմական իրավիճակի շեշտադրումները օրախնդիր չեն, ձևակերպումների որոշակի փոփոխություն անշուշտ կա եւ դա պետք է լինի, որովհետեւ իրավիճակն է այդպես թելադրում, բայց Արցախում
կա հաստատակամություն, որ Լեռնային Ղարաբաղի սուբյեկտությունը միջազգայինորեն ճանաչված է, դա 1994 թվականի Բուդապեշտի գագաթաժողովի որոշմամբ է արձանագրված, դա արձանագրված է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների 4 նախագահների 4 հայտարարություններով, այնպես որ Արցախում սուբյեկտությունից հրաժարվելու եւ վերջնական միջազգայինորեն համաձայնեցված կարգավիճակից հրաժարվելու տրամադրություններ չկան։ Ես կարծում եմ, որ առաջիկայում իրավիճակի կայունացմանը, սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը զուգահեռ Արցախի քաղաքական դաշտը, Արցախի իշխանությունները վերջնական պաշտոնական ձևակերպում կունենան եւ այդ ձևակերպումը կներկայացնեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը, մանավանդ որ սպասվում է, որ Մինսկի խմբի համանախագահները մոտ ապագայում կհամանեն տարածաշրջան։ Արայք Հարությունյանը նշել էր, որ Արցախի միջազգային ճանաչման գործընթացը առաջնահերթությունների շարքում է լինելու, թեև արտգործնախարարն էլ ավելի շատ շեշտադրում է, դուք ձևակերպումներին ուշադրություն դարձրեցիք, արտգործնախարարը ավելի շատ օգտագործում է սուբյեկտայնություն եզրը եւ ոչ թե կարգավիճակ, հա։ Այսինքն ճիշտ եք ասում, որ առաջիկայում այդ ամեն ինչը հստակեցնելու եւ ԵԱՀԿ Մինսկի խմբին ներկայացնելու կարիք եւ անհրաժեշտություն կա։ Իսկ դուք կարծում եք ԵԱՀԿ Մինսկի խումբը կկարողանա վերակենդանանալ, պայմանականորեն ասեմ, ու արդյունավետ աշխատել, թե Թուրքիան Ռուսաստանի աջակցությամբ կփորձի կյանքի կոչել, այսպես ասած, 6-ի ֆորմատը 3+3 եւ պատկերավոր ասած կազդարարի Մինսկի խմբի մահվան լուրը։ Ես չեմ կարծում, թե հնարավոր է ազդարարել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մահը, որովհետև նման որոշում ընդունվել է ԵԱՀԿ գագաթաժողովում, իսկ ԵԱՀԿ գագաթաժողովի որոշումներն ընդունում են կոնսենսուսով, այսինքն որևէ որոշում կանելու, որևէ ֆորմատ լուծարելու համար պետք է համաձայն լինեն ԵԱՀԿ անդամ բոլոր պետությունները։ Հայաստանը ԵԱՀԿ անդամ պետություն է եւ Հայաստանը կարող է վետո կիրառել Մինսկի խմբի լուծարման Ադրբեջանի կամ Թուրքիայի կամ չգիտեմ որևէ այլ երկրի նախաձեռնությամբ, որովհետև միայն այդ ձևաչափում է, որ հնարավոր է հասնել Լեռնային Ղարաբաղի խնդրի համապարփակ քաղաքական կարգավորման, այնպիսի կարգավորման, որը կբացառի հետագա ռևանշի հնարավորությունը։ Արցախի դեօկուպացիան հնարավոր բան է Հադրութի Շուշիի, թե երազանքի ժանրից է։ Ես միանգամայն իրատեսական եմ համարում Հադրութի, Ասկերանի շրջանի որոշ համայնքների, որոշ գյուղերի, նախկինում Մարտակերտի եւ Մարտունու շրջանների որոշ տարածքների դեօկուպացիան, որովհետեւ գոյություն ունի միջազգային կոնսենսուս, որ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը ներառնում է նախկին Լղիմի ամբողջական տարածքը 4400 կիլոմետր եւ Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միջանցքը, ցամաքային միջանցքը, դա այսօր Լաչինի միջանցքն է, որի պարամետրերը այս պատերազմի հետևանքով խիստ փոխվել են, նեղացել են, նախկինում այդ միջանցքի մասին խոսում է որպես ավելի լայն հաղորդուղու, այսօր կրկնում եմ պարամետրերը փոխվել են, բայց ոչ ոք չի բեկանել, որ Լեռնային Ղարաբաղ հասկացության տակ ընկալվում է նախկին Լեռնային Ղարաբաղի Իգտավար մարզի տարածքը, այսինքն 1988 թվականի սահմանները ճանաչված են որպես Լեռնային Ղարաբաղ։ Այս միջազգային կոնսենսուսը զարգացնելու եւ դեօկուպացիայի հասնելու դիվանագիտական ռեսուրս հայկական կողմերը ունեն, բայց այսօր ծանրության կենտրոնը ըստիս պետք է տեղափոխվի Ստեփանակերտ եւ նախկին Լեռնային Ղարաբաղի Իգտավար մարզի, այսպես ասեմ, տարածքային ամբողջականության վերականգնման խնդիրը պետք է լինի Արցախի իշխանությունների թիվ 1 խնդիրը, առաջնահերթությունը ոչ միայն իշխանության, այլև քաղաքական ուժերի, ամբողջ հասարակության, չգիտեմ, ովքեր որ արտաքին աշխարհի ճնշումներ ունեն, ովքեր որ զբաղվում են քարոզչությամբ, տեղեկատվությամբ, մենք պետք է մշտապես պնդենք, որ կրկնում եմ, երրորդ անգամ եմ ասում, միջազգային ընկալմամբ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը դա տարածքային առումով նախկին Լղիմն է գումարած Լաչինի մարդասիրական միջանցքը։
Այսինքն դա հնարավոր է համարում եւ տեսանելի է արդյոք ինչ ժամանակահատված ձեր պատկերացմամբ կամ ինչ գործիքակազմով դա կարելի է կյանքի կոչել։ Դա կարելի է կյանքի կոչել բացառապես խաղաղ բանակցային ճանապարհով դիվանագիտությամբ, իսկ եթե դիվանագիտական գործիքակազմը չաշխատի, ես չեմ կարծում թե չի աշխատելու, բայց ծայրահեղ դեպքում մենք կարող ենք դիմել միջազգային ատյաններին, ինչպես օրինակ ասենք Կոսովոն իր անկախության հարցով դիմեց միջազգային դատարան եւ փաստացի լեգիտիմացրեց Սերբիայից իր անջատումը։ Մենք այսօր փաստարկելով Լեռնային Ղարաբաղ հասկացության միջազգային ընկալումը, որը ընկած է կարգավորման բոլոր առաջարկությունների հիմքում, որը ամրապնդված է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների առաջնորդների 4 հայտարարությամբ, որը ի վերջո ամրագրված է Խորհրդային Միության Սահմանադրական կոմիտեի 1991 թվականի նոյեմբերի 28-ի որոշմամբ, որով Լեռնային Ղարաբաղի ինքնավարության լուծարումը եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի մասնատումը Ադրբեջանի կողմից ճանաչվել է հակասահմանադրական Խորհրդային Միության Սահմանադրության հակասով։ Եթե Ադրբեջանը այսօր իր տարածքի հարցով փաստարկում է խորհրդային իրողությունը, ապա մենք էլ կարող ենք փաստարկել խորհրդային իրողությունը, որ Լեռնային Ղարաբաղի տարածքի մասնատումը, որ իրականացրել է Ադրբեջանը դեռևս 1991 թվականին, հակասում էր Խորհրդային Միության Սահմանադրությանը, այսօր հակասում է Լեռնային Ղարաբաղ հասկացության միջազգային ընկալմանը, առհասարակ հակասում է միջազգային իրավունքին, որտեղ միջազգային իրավունքի հիմնարար նորմերը 3-ն են, չէ՞, ուժի չկիրառում, տարածքային ամբողջականություն եւ ժողովուրդների հավասարություն ու ինքնորոշման իրավունք։ Ադրբեջանը բռնաճնշել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը 1991 թվականին, Ադրբեջանը բռնաճնշել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը 1992-94 թվականի պատերազմով եւ ամենակոպիտ ձևով փորձում է բռնաճնշել այսօր, ձգտելով լեգիտիմացնել ահաբեկչական պատերազմի հետևանքները։ Տեսեք, դուք միջազգային հանրությանն եք վկայակոչում, սակայն չմոռանանք, որ Ռուսաստանն ըստ էության ճանաչել է տարածքային ամբողջականությունը վերականգնելու Ադրբեջանի իրավունքը։ Միջազգային իրավունքն եք վերականգնում, այստեղ մասնագետներն ասում են, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի մասին այդ առումով կարող ենք մոռանալ, որովհետև միեდა այդ տեսակի հարցերին չի անդրադառնում։ Տարածքի նկատմամբ տիտղոսի հարցերը կարող են որոշվել կողմերի համաձայնությամբ միջազգային դատական ադյանների կամ արբիտրաժային դատարանների կողմից։ Ակնկալել, որ նման համաձայնություն կլինի Ադրբեջանի կողմից, իհարկե պիտի նկատել, որ սա իրատեսական չէ։ Եկեք ելնենք հետևյալ իրողությունից։ Այսօրվա Ռուսաստանի Դաշնությունը իրեն համարում է Խորհրդային Միության իրավահաջորդ, ճիշտ է։ Այո։ Միջազգային ատյաններում այսօրվա Ռուսաստանը հանդես է գալիս որպես Խորհրդային Միության իրավահաջորդ։ Ես կրկնում եմ 1991 թվականի նոյեմբերի 28-ին Խորհրդային Միության Սահմանադրական վերահսկողության կոմիտեն Սահմանադրությանը հակասող է ճանաչել Ադրբեջանի Գերագույն խորհրդի ընդունած օրենքը, որով մասնատվել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Ռուսաստանը որպես Խորհրդային Միության իրավահաջորդ պետք է տեր կանգնի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքային ամբողջականության վերականգնմանը։ Այդ տարածքային ամբողջականության վերականգնմանը պետք է տեր կանգնի ԵԱՀԿ-ում, որովհետև 1992 թվականի մարտի 24-ի ԵԱՀԿ նախարարների կոմիտեի որոշմամբ ճանաչվել է Լեռնային Ղարաբաղի ընտրյալ եւ այլ ներկայացուցիչների իրավունքը։ Այսինքն փաստացի ԵԱՀԿ-ն ճանաչել է Լեռնային Ղարաբաղի ընտրյալ իշխանությունների դերևս 1992 թվականի մարտի 24-ի որոշմամբ։ Միջազգային հանրությունը չի կարող հղում անել Ադրբեջան-Լեռնային Ղարաբաղ համաձայնությունների։ Ադրբեջան-Լեռնային Ղարաբաղ համաձայնություն չի կարող լինել, քանի դեռ Ադրբեջանը չի ճանաչում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Ես չեմ ասում Ադրբեջանը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախություն։ Ինքնորոշման իրավունքը իմ ձևով կիրականացվի այդ ինքնորոշումը, սա այլ խնդիր է, բայց այդ ինքնորոշումը
պետք է իրականացվի նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ամբողջական տարածքում։ Եվ դա միանգամայն հասանելի նպատակ է։ Մենք չպետք է մեզ ներշնչենք, որ եթե Ադրբեջանը այսպես է ասում, ապա դա հնարավոր չէ իրականացնել։ Հադրութի, Ասկերանի շրջանի գյուղերի, Մարտակերտի շրջանի որոշ տարածքների, Մարտունու շրջանի որոշ տարածքների դեօկուպացիան միանգամայն հնարավոր է դիվանագիտական, խաղաղ, բանակցային ճանապարհով։ Շուշիի խնդիրը փոքր-ինչ բարդ է, Շուշիի դեպքում պետք է ձգտել հասնելու այլ բնակչության այնտեղ վերադարձի իրավունքի իրացմանը։ Հետագայում ինչ խնդիր կքննարկվի կամ ինչ ադմինիստրացիա կարող է ունենալ Շուշին, սա Լեռնային Ղարաբաղ, Ադրբեջան բանակցությունների առարկա պետք է լինի, բայց Շուշին պետք է մնա որպես Լեռնային Ղարաբաղի ամբողջական տարածքի մաս։ Մի խոսքով, ռազմական գործողությունները դադարել են, բայց հակամարտությունը շարունակվում է եւ մի շարք բազմաթիվ հարցեր կան արդեն դիվանագիտական աշխատանքի ոլորտում։ Իհարկե, դիվանագետները պետք է աշխատեն ամեն օր, ամեն ժամ։ 24 ժամյա ռեժիմով հայկական դիվանագիտությունը պետք է աշխատի։ Պետք է աշխատի հայկական քարոզչությունը, պետք է աշխատի հայկական լոբբին, ինչը ցավոք այսօր չի իրականացում, որովհետև ամենը կապված է Հայաստանի ներքաղաքական իրավիճակի տուրբուլենտությունից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես հեռավար կարգով զրուցում էի Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահրամ Աթանեսյանի հետ, փորձեք լավ մնալ, կհանդիպենք։